Ողջույն, սիրելի հայրենակիցներ։ Այս պահին ես գտնվում եմ Գեղարքունիքի մարզի Վարդենիս քաղաքում։ Վարդենիս։ Վարդանի նիստ, այսինքն Վարդան Մամիկոնյանը, ըստ ավանդության, այստեղ եղել է 1 օր, 10 օր, 1 տարի, դա ցավոք ոչ մեկը չի կարող վստահաբար ասել։ Ըստ ավանդության, ավանդազրույցը պատմում է, որ Վարդան այստեղ կանգ է առել ինչ որ ժամանակ, զորքը այս քարից վերև հարթավայր կա, այդ հարթավայրի վրա հանգստացել է եւ ըստ էության գնացել է իր նոր արշավանքին, բայց սա դեռ ամենը չէ, անակնկալը հիմա։ Ավանդազրույցը ասում է, որ Վարդան Մամիկոնյանը հենց այս ժայռին, այս քարի մեջ է նստել եւ հիացել իր արչեվ բացված տեսարանով, բնությամբ, կողքի այս հատվածը, որը տեսնում եք, ասում են, որ այստեղ նստել է իր օգնականներից, վասալներից մեկը, միգուցե նաև շունը, ոչ մեկը չի կարող այդ ինֆորմացիան ստուգել։ Ուզեցի կիսվել ձեզ հետ, սիրելի հայրենակիցներ, հուսով եմ ձեզ կհետաքրքրի, լավ եղեք։